հայեցակարգ է մշակվել, որպեսզի համանդրական եւ վճռապետ դատարանները միավորվեն եւ ստեղծվի մեկ ընդհանուր գիրագույն դատարան։ Որպես փաստաբան ձեր կարծիքը այս մասին։ Այդ դա ողջունում եմ։ Դա ողջունում եմ, այնքանով որքանով որ դրանք պալատներով են լինելու, առանձին պալատներ եւ այլ եւ այլ եւ գտնում եմ, որ դա ավելի արդյունավետ եւ ճիշտ կլինի։ Այսինքն ինչ առումով մի փոքր կմարանացնեք։ Այնքանով որքանով որ հատկապես հաստիկների հետ կապված ինստիտուտների բազմազանություն եւ այլ եւ այլն ընդունելի չի այս փոքր պետության եւ ահագ պետության պայմաններում։ Այսինքն համանախագահ կարևորը որ որևէ իրավական ակտի քննության, քննարկման, եզրակացություն տալ եւ վիճարկման հետ կապված ինստիտուտը գոյություն ունի, բայց հատկապես զուտ միայն սահմանադրականության հարցը քննելու հետ կապված առանձին մի հատ ինստիտուտ ենք ստեղծել, սահմանադրությամբ ամրացրել եւ այլ եւ այլն, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ավելի քան գտնում եմ, որ այս միացումը ավելի արդյունավետ եւ ճիշտ կլինի։